Զանգեզուր հեռուստաընկերության եթերում աշխատանքային շաբաթն է սկսում լուրեր լրատվականը, բարև ձեզ, տաղավարում Նելի Միրզախանյանն է։ Քաջարանի սոցիալ-տնտեսական առաջընթացի համար ևս 1 քայլ կատարվեց։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի նախաձեռնությամբ անցյալ դարի կեսերին կառուցված կամուրջը հիմնովին նորոգվել է։ Ձեռնարկությունը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում համայնքի հոգսերը, բարեկարգում է քաղաքը, նաև այդ կերպ ապահովում աշխատակիցների արժանավայել ապագան։ Քաջարանի Տերյան ու Աչափնյակ փողոցները իրար կապող կամրջի հին տեսքի մասին այլևս ոչինչ չի հիշեցնում։ Շինարարական ժամանակակից չափանիշներին համապատասխան տեխնիկական լավագույն միջոցների օգտագործմամբ նորոգված կամուրջը պաշտոնապես շահագործման հանձնվեց քաղաքի օրը։ Սոցիալական պատասխանատվությունը գործունեության սկզբունք համարելով, մենք կամուրջներ ենք կառուցում կարգախոսով, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի նախաձեռնությամբ ևս 1 քայլ կատարվեց համայնքի զարգացման համար։ Կամուրջը հինը որ կար, անվտանգ չէր, գտարանին մոտ վիճակեր, հիմքերում 10 տեղեր կային։ Եվ ինքը ծավալվեց, դարավ մեր ծրագիր, կոմբինատի ղեկավարությունը խիստ դրեց, որ անպայման կամուրջը վերակառուցել։ Իր ճարտարապետական տեսքը մենք փորձել ենք պահպանել, 5 կամուրջը լուսավորություն չուներ, հիմա արդեն երևում է լուսավորության հարցնել է կարգավորվել, իսկ ընդհանուր առմամբ շուրջ 200 միլիոն դրամի կարգի գումարը ներդրվել մեր կոմբինատի կողմից։ Անվտանգ անցուդարձ գումարած ժամանակի խնայողություն, դպրոցում մանկապարտեզ հաճախող երեխաների ծնողները թվարկում են կամրջի առավելությունները։ Հիմա իմ երեխայի ձեռքը կամ հանգիստ բաց թողնեմ, որպեսզի ինքը անցնի։ Միչե կամուրջ վերանորոգելը շատ ահավոր էր։ Այնպես գնում էին վերևով, այնտեղով իջնում։ Պտտվելուց այնտեղով բնականաբար մի կես ժամ մոտ տևում է, իսկ այսպես մի 5-10 րոպե է տևում։ Շատ մոտիկ է այսպես ու շատ հարմար։ Նախկինում գետ ընկնելու ռիսկը շատ մեծ էր, հավանականությունը։ Իսկ հիմա ամուր, շատ ու գեղեցիկ սարքված Փարիզը թույլ չի տա։ Շատ անվտանգ է։ Առանձնացված է հետիոտնի ճանապարհը, ավելի հարմար է, ավելի ապահով է, ծնողները հանգիստ են։ Ամրությունը շինարարության պատվիրատուի այս դեպքում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի համար գերակա խնդիր էր։ Նախագծով ուժեղացվել են գոյություն ունեցող բետոնե հենարանները, ձեռնարկվել են միջոցներ ողողումները կանխելու համար, ֆիզիկապես և բարոյապես քայքայված թռիչքային կառույցը քանդվել է, տեղադրվել են նոր գործարանային բետոնե թռիչքային սալեր։ Կամուրջը բաղկացած է 9 մետր լայնությամբ մեքենաների երթևեկելի հատվածի համար, նաև կառուցված է 1-1 մետր լայնությամբ հետիոտային անցման համար մայթ։ Համայնքի համար կամուրջը կենսական նշանակություն ունի։ Օրվա գրեթե բոլոր ժամերին այստեղով չեն դադարում թե մեքենաների երթևեկը, թե բնակիչների անցուդարձը։ Բեռնաթափում է M2 միջպետական ճանապարհը։ Երկրորդ ամենակարևոր նշանակություններից մեկը նոր կառուցված վերակառուցված կամուրջի առանձնացված հետիոտնային անցումներն են։ Համայնքը իր սուղ միջոցներով չէր կարող հնարավորություն չուներ այդքան մեծ ծախսանելու և կամուրջ վերանորոգելու, բայց կամուրջ վերանորոգելու անհրաժեշտությունը կա։ Տարածքում ապրիլին ահա այսպիսի շինարարական երուզեր էր։ Անցյալ դարի կեսերի շինության վերակառուցումը հիմքից էին սկսել։ 0123 հենարանները ուժեղացվել է ըստ նախագծի, տեղադրվել է նոր ծածկի սալերը։ Բնակիչները շեշտում են քաղաքում կատարվող խոշոր բարեկարգման աշխատանքների թիկունքին արդյունաբերական հսկան է կանգնած։ Ընդ գծում առանց կոմբինատի աջակցության գործը գլուխ չեր գա։ Ներդրումային նախաձեռնությունը միտված է համայնքի բնակիչների կյանքի բարեկեցությանը։ Տարեցտարի քաջարանը ավելի ներկայանալի տեսքով է դիմավորում իր այցելուներին, իսկ ձեռնարկության ծրագրերը աշխատակիցների արժանավայել ապագային են ուղված։ Շիկահողում տեղադրվում են արևային ջրատաքացուցիչներ, ծրագիրը կյանքի է կոչվում պահպանվող տարածքների աջակցման ծրագրի շրջանակում համայնքի ղեկավարի նախաձեռնությամբ։ Մանրամասները Նարեկ Խաչատրյանն է ներկայացնում։
Շիկահողի 56 բնակարաններից 10-ում արդեն տեղադրվել և շահագործվում են արևային ջրատաքացուցիչներ։ Դա հնարավոր է դարձել պահպանվող տարածքների աջակցման ծրագիր Հայաստան ծրագրի շնորհիվ։ Արևային ջրատաքացուցիչը չի տաքացնում տունը, փոխարենը ապահովում է 24 ժամյա տաք ջուր, թեթևացնելով բնակիչների կենցաղային խնդիրները։ Բացի այդ, ծրագրին դիմելու գլխավոր նպատակը վառելափայտը խնայելն է։ Բնակիչները կկարողանան արդյունավետ օգտագործել, քանի որ այն նա իր մեջ ունի նաև պարունակում է համակարգիչ, որը տեղադրվում է յուրաքանչյուրի տանը, ու դա իր այդ դրա վրա կա լրիվ մանրամասը ներկայացված, ինչ պետք է անեն, ոնց, ու կարծում եմ, որ կկարողանան, բացի այդ ծրագրի ավարտից հետո, վերջնական ավարտից հետո կազմակերպելու ենք դասընթացներ, որտեղ նաև գյուղի երիտասարդների հետ միասին և տեղադրողների հետ միասին այցելելու ենք բոլոր տներով, հատկապես տարեցներին, որպեսզի կարողանանք օգնեն։ Շտիգեն ընկերության ներկայացուցիչը նշում է, եղանակային պայմանները էական նշանակություն չունեն սարքի համար, տաք ջուրը տարվա բոլոր եղանակներին հասանելի է, ասում է հաշվի են առել գյուղի բնակիչների ընտանիքների քանակը, ջրատաքացուցիչի տարողությունը 150 լիտր է։ Ամբողջ տարվա ընթացքում ցանկացած ժամի, ցանկացած եղանակի, ցանկացած օրվա պահի ինքնակ կունենան ավելի ցիվիլ տարբերակով տաք ջուր, ասինքն արդեն տաք ջուր ստանալու համար պեչի վառարան վառել կամ փեչ վառելող անալու համար կամ կիպիցենիկով կամ թենիկով ջուր տաքացնել, որպեսզի տաք ջուր ստանանք։ Ցանկացած պահի դուք ծորակը բացում եք, ունեք տաք ջուր։ Ինստում է դա արդի ժամանակաշրջանի ավելի կատարելագործված տեսակներից է։ Ջրատաքացուցիչը խնայում է ոչ միայն վառելափայտ, այլև էներգիա։ Տաքանում է արևից, եթե եղանակը ցրտում է, օգնության է գալիս տաքացուցիչը։ Վահրամ Հարությունյանի խոսքով տեղադրման ժամանակ հիմնականում բախվում են տանիքների խնդրին, հին են փայտերը փտած։ Հենց լույսը բացվում է, ինքը 35 աստիճան ջերմաստիճան հավաքում է։ Մի քիչ թեթև արև կամ մի քիչ պարզ եղանակ բերում հասնում է 40-45 աստիճանի, որը արդեն կենցաղում հարմար է։ Ամսա կտրվածքով, եթե անթափ մենք դնենք 80 աստիճանի վրա, կարող 1000 դրամի հոսանք ծախսի։ Գյուղում ջրի որոշակի խնդիր կա, այդ դեպքում օգտագործվում է պոմպ։ Բացի այդ, կարևոր է արևային ջրատաքացուցիչի խնամքը։ Տարածաշրջանի ջուրը մի քիչ ավազոտ է, ջրատաքացուցիչը իր մեջ ունի սարք, որը ֆիլտրում է ջուրը, պետք է միայն պարբերաբար մաքրել այն։ Չունենք տենց մարդ, որ ջուր չունի, կոնկրետ, ներկա պահին, ուղղակի ունենք, որ մի քիչ քիչ, մի քիչ շատ, բարակ, վարար, այդպես է, բայց աշխատում ենք այդ ուղությամբ։ Գյուղի բնակիչ Հրանտ Մանուչարյանի տանը մի քանի օր է տեղադրել են ջրատաքացուցիչ, արդեն հասցրել է օգտագործել։ Երեկո այն իմը մոտավորապես 50 աստիճան պահել է, իհարկե լողանալուց հետո, առավոտ անել 7 աստիճանով բարձրացել է, մինչև ժամը 9-ը։ Էլ արդեն բաղնիքը կուբը, գեզեր, բանը պետ չի գա, երևի պետ չի գա, իհարկե տա աստված որ դենց ելնի, ու նորմալ աշխատը շատ լավ բան է։ Նախատեսում են բոլոր տաքացուցիչների տեղադրումն ավարտել հոկտեմբերի վերջին։ Երիտասարդ գեղանկարչուհի Աննայի երազանքը իրականություն դարձավ ամսուկես առաջ։ Երկար սպասված ստուդիան իր դռներն է բացել բոլոր նրանց առջև, ովքեր ցանկանում են գեղանկարչություն սովորել։ Պատմում է Անի Գրիգորյանը։ Յուրահատուկ մթնոլորտով անհատական մոտեցմամբ Կապանում բացվել է առաջին ժամանակակից Մանգասարյան արտ նկարչական ստուդիան։ Երիտասարդ գեղանկարչուհի Աննա Մանգասարյանի վերջին տարիների երազանքը իրականացավ օգոստոսի 16-ին։ Այստեղ սաների պարապմունքները հագեցած են անցնում։ Ծրագրում առկա է գծանկար, գունանկար, կոմպոզիցիա, կոլաժ, դեկուպաժ, այսինքն նկարչություն սպասքի վրա, արվեստի պատմություն են անցնելու, լինելու է կինոդիտումներ, ինչպես նաև լինելու է տեքստիլ նկարչություն, այսինքն հագուստի, պայուսակների և կենցաղային իրերի վրա նկարչություն։ Երազանքի իրականացման հարցում Աննան մարտական էր տրամադրված, ասում է փոքր տարիքում զուրկ է եղել նման պայմաններում սովորելուց։ Անչափ կարևոր էր բարեկամների և ընկերների աջակցությունը, օրինակ եղբայրները օգնել են պատրաստել նկարակալները։ Աշխատել ենք մաքսիմալ այնպես, որպեսզի մեր ստուդիան չզիջի որևէ ստուդիայի, և կատարել ենք մաքսիմալ աշխատանք, որպեսզի այստեղ ամեն ինչը լինի պրոֆեսիոնալ։
Մինչ երեխաները Բաքում խաղում են, նրանց հասակակիցները զբաղված են նկարչությամբ։ Այսօր մեծ թվով ծնողներ ցանկանում են երեխաներին ուղարկել հավելյալ պարապմունքների։ Նրանց կարծիքով դա օգնում է մանկուց պլանավորել օրը։ Մենք բացահայտում ենք եւ զարգացնում երեխայի մեջ արդեն առկա նկարչական ունակությունները։ Իսկ եթե որոշ ժամանակ աշխատելով մենք չենք նկատում որևէ փոփոխություն եւ գալիս ենք այն եզրահանգմանը, որ արդյունավետ չէ, մենք ծնողին խնդրում ենք երեխայի կարողությունները փորձել այլ ասպարեզում։ Մեր կարճ գործունեության արդյունքում ստուդիայում արդեն գրանցված ունենք 42 սան, որից ոմանք արդեն գրանցված են եղել մինչև ստուդիայի բացումը։ Երեխաների բազմակողմանի զարգացման հարցում գեղանկարչությունը ուրույն տեղ ունի։ Նկարչության շնորհիվ տեսանելի են դառնում երեխայի աշխարհընկալումն ու հետաքրքրությունները, այնպես որ ճիշտ պլանավորեք ձեր երեխաների առօրյան։ Գանձասար Կապան Ակումբի ակադեմիայի մարզադաշտում կայացավ Հայաստանի լրագրողների ֆուտբոլի հավաքականի և Կապանի ֆուտբոլի վետերանների թիմի հանդիպումը։ Խաղը նվիրված էր Կապանցի մարզիչ Լեռնագործ Ակումբի խաղացող Միշա Մանուչարյանի հիշատակին։ 4-1 հաշվով հաղթանակ տարան լրագրողները։ Կապանի ֆուտբոլի վետերանների թիմը սեփական հարգի տակ ընդունեց Հայաստանի լրագրողների ֆուտբոլի հավաքականին։ Խաղը նվիրված էր Լեռնագործ Ակումբի խաղացող մարզիչ Միշա Մանուչարյանի հիշատակին։ Խաղի առաջին կեսում առավել ակտիվ էին վետերանները, որոնք էլ գրավեցին հյուրերի դարպասը։ Մեդիա Մաքս մեդիա ընկերության գլխավոր խմբագրի խոսքով խաղն ընթանում է հավասար պայքարում։ Դժվար է, զգում եք, որ մենք նաև իրար վրա բարկանում ենք, գոռում ենք, ապրում ենք այս ամենով, բայց ինչ որ լինում է խաղադաշտում, խաղադաշտում էլ մնում է, որովհետև խաղադաշտից դուրս մենք էլի նույն մարդիկ ենք, երբեմն մրցակից լրատվամիջոցներից, երբեմն նույն լրատվամիջոցներից, բայց մեզ համար ամենակարևորը, որպեսզի խաղադաշտում մենք բոլորս միասին ենք։ Երկրորդ կեսում խաղի պատկերը կտրուկ փոխվեց։ Լրագրողները 4 գոլի հեղինակ դարձան եւ հաղթանակ տարան 4-1 հաշվով։ Արմենիա հերոստանգերության մարզական բաժնի ղեկավարը նշում է, հետաքրքիր պայքար էր լի գեղեցիկ կոմբինացիաներով։ Մենք ճիշտ ասած մի քիչ սպասում ենք, որ ᱥենց շատ բարդ խաղ կլինի ու իրոք խաղը բարդ էր, բայց զգացվում էր, որ տղաները քիչ են ֆուտբոլ խաղում, չնայած որ պրոֆեսիոնալներ շատ կային այս մեջ, նախկին խաղացողներ, բայց թե միասին շատ չէին խաղացել, թե միգուցե հաճախ չեն խաղում, երևի դա զգացվեց, ֆիզիկապես մենք գերազանցեցինք իրենց։ 38-ամյա Բենյամին Մանուչարյանը Միշա Մանուչարյանի որդին է, ասում է, հայրս եթե ներկա լիներ, կասեր, ավելորդ էներգիա ծախսեցիք։ Մեզ թվում էր հինն ենք, նորից անցնում ենք անցած տարիներին ենք հետ նայում, բայց հասկացանք, որ դժվար է, չես կարող 5-6-7 տարի մարդ կարդին 20-ի տարի եվ բոլոտարգել էր։ Ամեն դեպքում կար օպտը, փորձում ենք ինչ-որ բան անել, ընկերական հանդիպումա, բնականաբար մտնոլորդը համերաշխություններ, բարեկամություններ այստեղ տիրում։ Մեր մոտ երևի թե պակասեց մեր խաղային փոխկապակցությունը, այդպես ասեմ։ Մենք բավական երկար ժամանակ իրար հետ չենք խաղում, դաշտին հարմարված չենք արդեն, ծերանում ենք, պարույս է, կես վիճակն է, ոտերի մկաններ է բռնվել, այսպիսի հազար մի պատճառ։ Կապանի թիմը շատ լավ սկսեց հանդիպումը, բայց անբավարար ֆիզիկական պատրաստվածությունը երկրորդ խաղակեսում իրենց զգալ տվեց։ Իսկ լրագրողներն աչքի ընկան թիմային խաղով, երևում է, որ մարզումներ շատ են անցկացրել, ասում է մրցավարը։ Կարևորը թիմի համագործակցությունը, միմյանց հասկանալը դաշտում, ճիշտ փոխանցումները, որը որ շատ լավ երևում էր սկզբնական խաղի սկզբնամասում Կապանի թիմի հետ, հետո արդեն անցավ այդ բոլոր նախաձեռնությունը, անցավ լրագրողների թիմին։ Նշենք, որ Հայաստանի լրագրողների ֆուտբոլի հավաքականը 2 շաբաթ առաջ էր երկրորդ տեղն է գրավել Լիտվայում կայացած լրագրողների միջազգային մրցաշարում, իրենից առաջ թողնելով միայն Մոլդովայի հավաքականին։ Վարչական դատարանում այսօր տեղի է ունեցել ջերմուկցիները ընդդեմ շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանի գործով 3-րդ նախնական դատական նիստը։ Հիշեցնենք, որ ջերմուկի 19 բնակիչ նոր Երևան եկած բնապահպանական հանգամանքներով դեռևս 2018 թվականի հոկտեմբերի 4-ին հայցադիմում էր ներկայացրել վարչական դատարան ընդդեմ շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանին։ Հայցվորները խնդրում են պարտավորեցնել շրջակա միջավայրի նախարարին ուժը կորցրած ճանաչել ամուսարի հանքավայրի հանքարդյունահանման համալիրի փոփոխված նախագծի շրջակա միջավայրի վրա ազդեցության, պետական փորձաքննական եզրակացություն և բնապահպանության նախարարի կողմից դրա հաստատումը։ Դատական նիստը կարճվել է։
Մարզային ու հանրապետական այլ իրադարձությունների առաջարկում եմ ծանոթանալ հաջորդիվ։ Կոմիտաս վարդապետի ծննդյան 150-ամյակին նվիրված միջոցառումներ են կազմակերպվում Գորիս համայնքի տարբեր մշակութային հաստատություններում։ Մեղրեցի Արտյոմ Մանուկյանը դարձել է Սյունիքի մարզի արագ շախմատի 15-րդ առաջնության չեմպիոն։ Մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին տեղափոխել են Իզմիրյան բժշկական կենտրոն, որտեղ նա անցել է ընթացիկ բուժզնում։ Օրենքով կսահմանափակվի զվարճանքի և ժամանցի որոշ հաստատությունների գործունեությունը մայրաքաղաքում։ Վերաքնիչ քրեական դատարանը այսօր մերժեց պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանին կալանավորելու որոշման դեմ նրա պաշտպանների ներկայացրած բողոքը։ Միջազգային նորություններ։ Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Սերգեյ Ռյաբկովը հայտարարել է, որ Ռուսաստանը չի ցանկանում ԱՄՆ-ի հետ մտնել վիզային պայքարի մեջ։ Նա հիշեցրել է, որ Մոսկվան կարող է պատասխան վիզային միջոցներ կիրառել, չնայած չի ցանկանում անել դա։ Նրա խոսքով, այս պահին վիզային պատերազմն արդեն ընթացքի մեջ է եւ այն սկսել է Միացյալ Նահանգները։ Ռուս դիվանագետները չեն կարողանում վիզա ստանալ կարճաժամկետ ու երկարաժամկետ կտրվածքով ԱՄՆ գործուղման մեկնելու համար։ Միջազգային այլ նորությունների ծանոթացեք առանձնացված տեսաշարով։ Բելուծաբանները Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում 125,000 աշխատատեղի կրճատում են կանխատեսել էլեկտրամոբիլների պատճառով։ Իսպանիան կարող է Եվրոպայի ինստիտուտներում կորցնել կշիռը, եթե երկրում շարունակվի քաղաքական ճգնաժամը, որն արդեն հանգեցրել է արտահերթ ընտրությունների անցկացման անհրաժեշտության։ Իրանի արտաքին գործերի նախարարությունը օրինական է համարում Եմենցի հուսիների գործողություններն ընդդեմ Սաուդյան Արաբիայի։ Վրաստանի երրորդ նախագահ այժմ Ուկրաինայում բնակվող Միխայել Սաակաշվիլին հայտարարել է, որ Վրաստան կվերադառնա մինչև 2020 թվականի աշնանը կայանալիք խորհրդարանական ընտրությունները։ Մարզաշխարհի նորություններ։ Անդրանիկ Հարոյանի անվան 3-րդ հուշամրցաշարի արդյունքները ամփոփելով Հայաստանի ազատ ոչի ըմբշամարտի հավաքականի գլխավոր մարզիչ Հապետնյան Կյուրեղյանը լրագրողների զրույցում ասաց, որ ունեն քերանեկարային և երիտասարդ մարզիկներ։ Մինչև 23 տարեկաների աշխարհի առաջնությունից առաջ կային քաշային կարգեր, որտեղ հստակ չէր, թե ով կներկայացնի Հայաստանը այս մրցաշարը, տվեց այդ հարցի պատասխանը, ասել է մարզիչը։ Հավաքականի ամբողջ կազմը կհայտարարվի մոտ 1 շաբաթից, մինչև 23 տարեկաների ըմբշամարտի աշխարհի առաջնությունը կկայանա հոկտեմբերի 28-ից նոյեմբերի 3-ը Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում։ Մարզական այլ նորություններ հաջորդիվ։ Երևանի Փյունիկի ղեկավարությունը կարող է մտածել Հայաստանի առաջնությունից դուրս գալու մասին, Արթուր Սողոմոնյան։ Օլիմպիական չեմպիոն, Եվրոպայի քառակի և աշխարհի եռակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը չի վիրահատվի, բայց մարզումները կսկսի 1 ամսից։ Հայաստանի ազգային հավաքականի և Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի վնասվածքը լուրջ չէ։ Եղանակի կանխատեսումների մասին հոկտեմբերի 1-ից 5-ը սպասվում է առանձտեղումների եղանակ Քամին հարավարևելյան 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 3-ին աստիճանաբար կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Ըստ տարածաշրջանների ջերմային ռեժիմին ծանոթացեք թողարկման անմիջապես ավարտին։ Զանգեզուր հեռուստաընկերության եթերում լուրեր լրատվականի ժամներ, ցտեսություն։